Եթե դուք բերում եք պայմաններ, որոնք Հայաստանից տախված չեն եւ երբեք չեն լինելու, ըստ ձեզ, Ալիևը ոչ բարյանա, ոչ պիտի բարյանա։ Տարակիս մի հատ պատճառ ասեք, որ պիտի բարյանա։ Հետեւաբար դուք պիտի ասեք, որ լուծում չկա, ժողովուրդ ջան, մոռացեք։ Խնդրեմ, ազնվությունն է թող ունենան այդ քաղաքական ուժերը, ովքեր այդպես են մտածում, եւ դուք որպես լրագրողներ, ովքեր մասնագիտորեն կոչված են նաեւ հիշող չափով ուղղորդելու հասարակական կարծիքը, խնդրեմ, գրեք, հոտած գրեք, հայտարարեք, որ ես այս մարդը համարում եմ, որ Ղարաբաղյան հարցը լուծում չունի։ Կներեք, դուք անում եք եզրահանման կեսը, մյուս կեսը չեք անում։ Եվ ընդ որում, դուք ձեր պատասխանատվության մասը չեք անում։ Գցում եք Ալիևի վրա, բոլորը աշխարհը բոլորը մեղավոր է։ Հետո դուք ասեք, բայց քանի որ մեղավոր են, ես Ժողովուրդ ջան, ձեզ հայտարարում եմ, որ այս հարցը չի լուծվելու, այդ ձեր պատասխանատվության մասը ոչ մեկ չի անում։ Ձեզ չի լուծում, գնալեք, ժողովրդի հետ այս հարցում, ընդհանրապես, բայց այս հարցում ժողովրդի հասարակական կարծիքի հետ մանիպուլյացիա անելը, ես ինչ ասեմ, բայց կներեք, ձեր ասածից բխող եզրահանգումը դուք չեք անում, արեք, գնացեք հոդված գրեք, ես, չէ, կներեք, դուք ինձ, դուք բերում եք, երաշխիքը հաշտության պայմանագիրն է, որի մեջ դրված են անվտանգության այն բոլոր մեխանիզմները, որոնք հայտնի են մարդկությանը, պայմանական ասեմ, iPhone 7 է դրված, այսա, մարդկությունը սա է հնարել, եւ այդ մարդկության ստեղծած անվտանգության մեխանիզմներով մինչեւ օրս կարգավորվել են հարյուրավոր կոնֆլիկտներ, ճանապարհը սա է, եթե մենք ուզում ենք խաղաղություն, ուրիշ ճանապարհ չկա, եթե դուք ուզում եք գնալ, միացյալ նահանգներ, դի ինֆինիտի կամ տիեզը, դի բան նստեք, դի տիեզերանավ նստեք, ճանապարհը դա է, հիմա դուք ինձ ասեք, ի՞նչ երաշխիք կա, որ չի տրաքի, տովա, տովա, հարուրից մեկը տրաքի, հետո, եթե ուզում եք գնալ, ճանապարհը սա է, այլ բանը ասեք, որ չեք ուզում գնալ, 199-ն է տրաքել դեպքում։ Որևէ, չեք կարող, ախր սխալ փաստական բան եք ասում, որ զինադադարը այլ բան է, զինադադարը կողմերի վրա չի դնում որևէ պարտավորություն։ Բայց ո՞վ կոնֆլիկտն է լուծվել այս ճանապարհով։ Հուսեին Կիպրոսը։ Չի լուծվել։ Կիպրոսը ճանաչել։ Պատրաստվել Կիպրոսը։ Բայց չի լուծվել։ Կներեք, Կիպրոսում ի՞նչ է տեղի ունեցել։ Դուք ուզում եք, որ բանը Կիպրոսը ճանաչի Հուսեին Կիպրոսը, չի լինել նման բանը, ուզում եք Ադրբեջանը ճանաչի Ղարաբաղը, ուզում եք Սերբիան ճանաչի Կոսովոն, ես Կոսովոն գիտեմ, աշխարհը ճանաչել է առանց Սերբիայի հացնելու, և բայց ո՞նց է ճանաչել, ինչի շնորհիվ, և ինչ եք ուզում, երկու կողմերի, և ինչ եք ուզում, կոմպրոմիսի, և այսինքն կոմպրոմիսը դրանք, կներեք, հայ, դուք ուզում եք, որ հայ դիվանագիտությունը, հայ ազգը նստի սպասի, մինչև աշխարհը ճանաչի Ղարաբաղը, ես դեմ եմ, որ ոչ մի տեղ այդպես այդ ձեր կոնֆլիկտ կոմպրոմիսով չի լուծվել, մի կողմի հաշիվները, ուրեմն հայտարարեք, ուրեմն հայտարարեք, ես Հայկ Խալացյանը, Ժորժ ջան, ասում եմ, որ այս կոնֆլիկտը չի լուծվելու, հայտարարեք, եւ այդպիսի ձեր դիրքորոշում ունեցող քաղաքական ուժերն են, թող հայտարարեն ժողովրդին, թող անկեղծորեն ասեն, Ժորժ ջան, հույսներ կտրեք, չի լուծվելու այս կոնֆլիկտը, ասեք, ինչի չեք ասում, կարո՞ղ դուք եք ճիշտ, բայց ասեք ժողովրդին, ինչի չեք ասում, որովհետև պատասխանատվություն պիտի վերցնեմ։ Բայց պարոն Միսնան, ձեր դիմախոսները ասում են, որ աբսուրդը այն է, որ ոնց որ հաղթած կողմը զիջումները առաջարկում մի կողմին, որ ընդհանրապես ոչ մի փող զիջման մասին չի խոսում, երբեք չի խոսում։ Լևոն Տեր-Պետրոսյանն ասում է բանակցությունների սեղանին, այո, տեսել եմ։ Ո՞նց եք ասում, որ փող զիջում չկա։ Դուք այդ փաստաթուղթը կարդացել եք, ո՞նց եք ասում, որ փող զիջում չկա ախր։ Ես չեմ ասում չկա, ես ասում եմ, որ ինքը ընդհանրապես չի խոսում զիջումների։ Դա դեռ նախնական տարբերակն է։ Հիմա դուք, բայց կներեք, երբ Ալիևի բոլոր ներդրումները, իմ եւ ձեր ցանկությունները փորձում եք դարձնել քաղաքական բանի հարց։ Հաստատում պետությունները բանակցած եկել են փոզիչումների, միջազգային հանրությունը փոզիչումային լուծումը բերել է։ Իմ եւ ձեր ցանկությունները որևէ արժեք չունեն։ Ինձ ձեզ որ նա մենք բան ենք ուզել, ինչի քուր Արաքսյան, Դրանգես Հրենոսյան, ինչի չեն տենց սահմանափակվում, բայց իհարկե,
Էդի ժլատությունը, հրելոս, ինչ է, բան, քյոլ, քյոլնի մարտաճանին մեջը։ Բայց կներեք, բայց մենք եթե մեր ցանկություններն են դնում, մենք մտնում ենք նույն լոգիկայի մեջ, ինչ որ այսօր ուտի պահանջողները։ Ոնց ուզում եք նայեք, ես եմ դուք, եթե այդ տրամբանցան պետք առաջին, մտնում ենք նույն վարկագծի մեջ, ինչ որ այն մարդիկ, ովքեր այսօր ուտի քուրարակ, սևան և այլ պահանջում են։ Հասկացեք, չափի մեջ չի խոսքը, 10 ռուբլի գողացողն էլ է գող, 1 միլիոն գողացողն էլ է գող։ Ադրբեջան այդ բանակցության էլի Ադրբեջանով, էլի Ադրբեջանով ա գողացողն։